Մեր վայվոյ գեներալները, մեր ռազմական ուղի անցած գեներալները, մեկը Բերթում է նստած, մեկը տանն է, մեկը ընդհանրապես Ռուսաստանում է, որտեղ բոլորին գործից հանել եք։ Մեր բանակը ամբողջությամբ կազմականդված է, այդ կլուբնիկն էլ չեք տալի արի ու միասը։ Լավ, ոնց կարելի արդենց։ Մեր ժողովուրդը դա պետք է հասկանա, Սարմիլ չան հասկանա, որ պարեկներին, ոստիկաններին, դատախազներին, քնիչներին օրը 3 անգամ աշխատավարձ են բարձրացնում, օրը 3 անգամ ստանում են արդեն չի գիտեմ 1 000 000 դրամ, 600 000 դրամ, ինչի համար, որին վրա գործ հարուցեն, որին վրա գործ սարքեն, որ դատավորը հանեն, ինչ որ Նիկոլին պետքա։ Իսկ մեր սահմանները պահող տղաների վրա թքած ունեն, որտեղ իրենց այդ սահմանները պետք չեն, ոչ այդ տղաներն են պետք։ Հետո էլի մատաղ են անելու, իրա բարով ասեմ, այդ սրիկան մատաղ անելու մեր երեխեքին, մատաղ անելու, որ մնա իշխանության, ու ինչքան շուտ ժողովուրդը դա հասկանա, ինչքան շուտ համախմբվի այս կամ այնի ձեռը շուրջ, այդքան շուտ մենք կարողանանք դեմո առնել, բայց դեմո առնելու համար պետք է 100 000 000-ավոր մարդկանց փողոցում հայտնվել, ոչ թե 50-60, մենք պետք է ամբողջ աշխարհին ցույց տանք, որ վերջ Նիկոլը վերջացել է, այդ ժամանակ ընդդիմությունն է դրսից, կոպիտ եմ ասում, կստանա Նիկոլին հերացնելու թույլտվություն, որովհետև վատ բան է սա հնչում, բայց այո, այսօր մենք հայտնվել ենք արտաքին ուժերի ազդեցության բանի տակ, մենք շատ քիչ բան ենք որոշում, Նիկոլին տվել են կանաչ լույս, ասել են պետքա վաղը վարդանարային խփել, խփի, պետքա Աշոտյան Արմենին նստացնել, նստացրա, մենք բոլորս աչքերը փակ ենք փայլու, հիմա հակառակին հասնելու համար պետքա 100 000-ներով ողողել փողոցը, որ աշխարհը հասկանա, որ այլևս չի կարող իր ներքին այդ ճղճին խաղերը խաղալ հայ ժողովրդի հետ։ Դրա համար ժողովուրդը պետք է ոտի կանգնի Հայաստանում, Արցախում, արտերկրում գրվող մեր ապրող սփյուռքահայերը, ոչ թե գան համահայկական խաղերի ու Նիկոլի տխմար երույթները լսեն, ցավ եմ ապրում, որ սփյուռքում բնակվողներ են իր խաղերը խաղում, սա ցավ է մեր ժողովրդի համար, որի համար ուշ թե շուտ բոլորը գիտակցելու են իրենց խաղները եւ ամաչելու են թորների երեսին նայել։